Ավո, դու երջանիկ ես, որ մենք նույն պրոյեկտը մենք նկարում։ Լավ, նա, շալիս լավ, նա։ Իդեալական։ Դու ամենամոդնի տղան ես մեր սերիալում, գիտես, չէ՞ դրա մասին։ Հլը դեռ ամենամոդնի։ Լավ, ապագայում լիքը բաներ ասպասվում, էլի։ Ավո դու երջանիկ ես, որ իմ հետ նույն պրոյեկտի մեջ ես գնալու։ Երջանիկ ո՞րն է, երջանկությունից մեռնում։ Երջանկության արդյունքն է։ Ավո, ասում կարո՞ղ ես տեղել գրիպ կազմակերպենք։ Ավո։ Հերիք չի առիթի էի, հետո հյուր էի, հիմա էլ նկարահանման եմ եկել։ Վարշան։ Այո։ Չէ, վաղը կբերեմ կլինի, բայց վաղը սյոմկի չեմ։ Այդա ինձ էլ է դրկուտ այդ էլ է, դես նրուս պես է մուտ չվում։ Հանց սախեր ասում եք են։ Որովհետև պիտի չասեր ուրինք։ Իյա, ուրակ, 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 ու Համբացուցը ֆիլտրը։ Ասում կարո՞ղ ես տեղել գրիպ կազմակերպենք։ Բավո։ Սենարին մի քիչ ծանոթ եմ սերիալի ու գիտեմ, որ ինչ-որ դժվարին ուղի անցած նայ կերպար եք խաղում ձեր կինոյում։